Սերի հետևորդներ, շնորհակալ հետևելու համար։ Ուրեմն, ինչպես արդեն հայտարարել էի, մի քիչ տարբեր ժամի այսօր պիտի խոսեմ ձեզ հետ զրուցեմ, իհարկե այս լայվը ինչպես միշտ, նաև ավելի ուշ կտեղադրեմ իմեջում։ Ուրեմն թեման, որի մասին պիտի խոսեմ, Նիկոլ Փաշինյանի, ուրեմն այն հավակնությունն էր, որ անգամներ կրկնելա, վերջի անգամ նաև երեք կատարեց, թե ինքը հանրային մեծ աջակցություն է վայելում, ընդդիմության ցույցերը մարդաշատ չեն, եւ հետեւաբար այս պահին նրա հրաժարականի համար հանրային պահանջ այդ իմաստով գոյություն չունի եւ ինքը չի պատրաստվում հրաժարական տալ։ Պիտի փորձեմ այս թեմային անդրադառնալ, հետո խոսել այն մասին, թե ինչու այդպես է, ու նաև այն մասին, թե արդյոք դա էական նշանակություն ունի հրաժարականի պահանջի հարցում ընդդիմության ցույցերի մարդաշատ լինել կամ չլինելը, ու վերջում պիտի եզրակացնենք այն կապակցությամբ, թե ինչու Նիկոլ Փաշինյանի հրաժարական այս պահին խիստ անհրաժեշտ է։ Նախ սկսենք աջակցության թեմայից։ Ինչպես գիտեք, անգամներ Նիկոլ Փաշինյանը հավակնել է, որ ինքը հանրային աջակցություն է վայելում, իսկ ընդդիմության ցույցերը մարդաշատ չեն, հետևաբար նրանք որևէ աջակցություն չեն վայելում, հետևաբար նաև անիմաստ է իր հրաժարականի պահանջը։ Այս կետում թույլտվեք համաձայնվեք Նիկոլ Փաշինյանի հետ, ես կարծում եմ եզակի կետերից է, որ ինքը ճիշտ է ասում, այո, ընդդիմության հանրահավաքներին, միջոցառումներին այս պահին տասնյակ հազարավոր քաղաքացիներ չեն մասնակցում, դա իրականություն է, բայց դա ամենևին չի նշանակում, որ այն խավը, ով չի մասնակցում ընդդիմության միջոցառումներին, ընդդիմության հանրահավաքներին, նրանք բոլորը կարող են պիտի համարվեն Նիկոլ Փաշինյանի աջակիցներ։ Այլ խոսքով նրանք, ովքեր չեն մասնակցում ընդդիմության հանրահավաքներին, նրանք անպայմանորեն Նիկոլ Փաշինյանի աջակիցներ են, նրանք անպայմանորեն կիսում են նրա տեսակետները, համաձայն են նրա ընդունած քաղաքականության հետ, վարած քաղաքականության հետ, հատկապես համաձայն են այն ամոթալի քայլին ինքը գնաց նոյեմբերի 9-10-ի գիշերը, ստորագրելով այդ ստորացուցիչ փաստաթուղթը եւ համարում են, որ դա ամեն ինչը ճիշտ է։ Տեսեք, այս մոտեցումը բխում է այնտեղից, որ 2018 թվականից հետո այդ գաղափարն է սերմանվել մեր ժողովրդի մտքում, որ ժողովուրդը կամ սև է, կամ սպիտակ է, կամ 0, կամ 1։ Այդ մեջտեղում որից ուրիշ բան ենթադրել թույլ չեն տվել մեզ, որ ենթադրենք։ Մարդիկ կամ համաձայն են Նիկոլ Փաշինյանի հետ, ուրեմն սպիտակ են, կամ եթե չեն, ուրեմն բոլորը սև են համարվում։ Այդ մեջտեղը, բայց կա խոշորագույն մեկ խավ, շուրջ 80%-անոց իմ համոզմամբ եւ եղել է միշտ։ Մենք իրենց չենք տեսել։ Դրանք այն մոխրագույն խավն են, որոնք չեն աջակցել անշուշտ նախկիններին, այսօր չեն աջակցում, նաև չեն մասնակցում ընդդիմության հանրահավաքներին, բայց նաև անպայմանորեն չեն աջակցում Նիկոլ Փաշինյանին։ Եթե հիշեք, հանրահավաքների ժամանակ հրապարակում հանրահավաքում առավելագույնը 130,000, ասենք 132,000 մարդ, դրանից ավել մարդ չեմ կարծում տեղավորվեր հանրապետության հրապարակի տարածքում, բայց դա ներկայացնում է որպես Հայաստանի ամբողջ ժողովրդի կամքը։ Հետո դեկտեմբերի 2018 թվականի դեկտեմբերին տեղի ունեցան խորհրդարանական ընտրություններ։ Այդ ընտրություններում մասնակցեց ընտրողների 48%-ը եւ շուրջ 884,000 մարդ քվարկեց հօգուտ Իմ քայլը խմբակցության 2,500,000 մոտավորապես ընտրելու իրավունք ունեցողների միջից։ Այսինքն ժողովրդի ընդամենը 33%-ը ձայն տվեց Իմ քայլը խմբակցությանը, բայց ամբողջ 2.5 տարի ներկայացվում է այնպես, որ Իմ քայլը խմբակցությունը վայելում է ժողովրդի 80-90%-անոց աջակցությունը։ Մինչդեռ կրկնում եմ, ընտրությունների արդյունքները կան։ 33% այն օրը ընդամենը ձայն տվեց Իմ քայլը խմբակցության։ Այսօր նույնպես նույն պատմությունն է։ Ժողովրդի մի խոշոր տոկոս մնում է տանը, չի դիրքորոշվել։ Դրա համար կան հիմնական պատճառներ, բայց դա չի նշանակում, որ դրանք ուղղակիորեն աջակցում են Նիկոլ Փաշինյանին եւ Նիկոլ Փաշինյանն իրավունք ունի դրանք այդ ամբողջ հասարակությանը համարել իր աջակիցները։ Իսկ թե ինչու ընդդիմության հանրահավաքները մարդաշատ չեն, դրա համար անշուշտ կան պատճառներ։ Ես մի քանի պատճառներ հիմա պիտի նշեմ, փորձենք միասին քննարկել այդ երևույթը եւ տեսնենք թե որտեղից է բխում եւ ինչ է պատճառը։ Կան անկարևոր պատճառներ, կան կարևոր գլխավոր պատճառներ։ Ես կսկսեմ անկարևորներից, հետո կանցնեմ գլխավորներին, քանի որ այդտեղից ուրիշ հետևություն պիտի առնեմ եւ զրույցը պիտի շարունակենք մեկ այլ ուղղությամբ։ Շատ բարձ է,
մենք ապրում ենք ասենք կորոնավիրուսի համավարակի պայմաններում մեջ, սա ամենապարզ մարդիկ խուսափում են մարդաշատ հանրահավաքների մասնակցելուց։ Նրանք մտահոգվելով իրենց առողջական հարցերից, բնականաբար բոլորս էլ ունենք նույն մտահոգությունը եւ խուսափում ենք մարդաշատ, այսպես ասած, հավաքների մասնակցելուց։ Սա կարող է պատճառներից մեկը համարվել անշուշտ։ Մինչև 3 գործում էր օրենք, որը արգելում էր հանրահավաքներին մասնակցելը։ Նաև դա ինչ որտեղ արգելք էր հանդիսանում, որպեսզի ժողովուրդը մասնակցի նման հանրահավաքների, որոնք օրենքով անօրինական էին համարվում, ոստիկանությունը կարող էր ժողովրդին բերման ենթարկել կամ կոշտ եւ կոպիտ, այսպես ասած, միջոցների դիմել հանրահավաքը ցրելու համար։ Սա անկարևոր պատճառներ են։ Նաև կար նախկին եւ ներկայի այդ երևույթը։ Ես այդ թեմային նախկին այսպես զրույցների ընթացքում մի երկու անգամ հանգամանորեն անդրադարձել եմ, այսօր կարիք չեմ տեսնում կրկին ժամը խլելով վերադառնալ դրանց, եթե ցանկություն եք կարող եք վերադառնալ զրույցները լսել, բայց ամփոփ մի երկու նախադասությամբ ասեմ, որ փորձ է կատարվում այնպես ներկայացնել, որ ընդդիմության այդ հանրահավաքները նախկիններին է վերաբերում, այդտեղ միայն նախկիններ են, իսկ նորը, որ Նիկոլ Փաշինյանն է, այս մի կողմը կանգնած։ Ու ժողովրդին կոչ արվում, եթե դուք գնացիք, մասնակցեցիք այդ ընդդիմության, ուրեմն հանրահավաքներին, որը ուղղված է Նիկոլ Փաշինյանի դեմ, ուղղված է այդ ամոթալի ստորացուցիչ փաստաթղթի դեմ, նշանակում է դուք պաշտպանում եք նախկիներին եւ հնարավոր է որ նախկիները վերադառնան։ Ասել եմ նախկին զրույցների մեջ, որ ամբողջ 2.5 տարի փորձ է կատարվել մի շարք կերպարների, ամբողջ նախկին բացասական երևույթները խտացնել մի քանի կերպարների մեջ, իսկ այդ կերպարների ներկայացնել որպես նախկին, հետո ձեզ ասել, որ այդ նախկիները չպետք է որևէ կերպ ուրեմն վերադառնան։ Եվ դա եղել է արդյունքը, որ դուք սկսել եք վախենալ նախկիններից, միշտեր ապացուցել եմ, ասել եմ, որ նախկինը նաև դուք եք, նախկինը ձեզ հետ ապրում է, նախկինը ձեզ շրջապատում է, եւ նախկինը դուք եք, որ կարող եք թույլ տալ վերադառնա կամ չվերադառնա։ Բոլոր ձևաչափերում, այնուամենայնիվ մոտ ապագայում պետք է լինի խորհրդարանական ընտրություններ։ Նույնիսկ եթե ընդունենք հենց Նիկոլ Փաշինյանի առաջարկած ճանապարհային քարտեզը ենթադրում է խորհրդարանական արտահերթ ընտրություններ ինչ-որ ժամանակ անց։ Դուք եք, որ այդ ընտրությունների ժամանակ որոշելու եք նախկինի վերադարձ, թե ինչ-որ ուրիշ ընտրություն եք կատարելու։ Հետևաբար, այդ վախը կարծում եմ անիմաստ պետք է լինի։ Նաև այդ վախը պատճառ է դարձել, որպեսզի ընդդիմության հանրահավաքները մինչև այսօր մարտաշատ չլինեն։ Հաջորդ կարևոր խնդիրը, այստեղից հետո ես կարծում եմ կարևոր գործոններն են երկու գործոն, որ ես ուզում եմ անպայման անդրադառնալ, մի քիչ ավելի մանրամասնորեն խոսանք դրանց մասին։ Մյուսը, ուրեմն ընդդիմության օրակարգի բացակայությունն է։ Սա ուղղակի քննադատությունը ուղղված ընդդիմությանը, որոնք այսօր հանդես են գալիս Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանրահավաք են անցկացնում։ Անկեղծ պիտի ասենք, որ օրակարգը հստակ չի։ Այն ինչ որ ներկայացվել է, խոսվում է անցումային մի կառավարության ձևակերպման մասին, անունը հիմա կարևոր չի, ազգային փրկության ճակատ, կոմիտե, ես չգիտեմ ազգային համաձայնության կառավարություն, անցումային կառավարություն, ինչ որ բան պետք է ստեղծվի եւ անցումային շրջան պետք է լինի միջև արտահայտ խորհրդարանական ընտրություններ, բայց ժողովրդի համար այսօր հարց է, որ ով է կանգնելու այդ կառավարության այդ շտաբի գլխին, ով է ղեկավարելու, ասենք այդ 6 ամսյա կամ քանի ամսյա ժամանակաշրջանում երկիրը, ում են տեսնում ղեկավարի պաշտոնում։ Սա կարևոր հարց է, որի պատասխանը ընդդիմությունը մինչև այսօր չի տվել ժողովրդին, եւ դա նաև ինչ որ ազդակ է համարվում, որպեսզի ժողովուրդը անորոշության մեջ մնալով չի կարողանում դիրքորոշվել, թե որտեղ ինքը ինչ կողմ պետք է կանգնի, կարող է կանգնել ընդդիմության կողքին, թե ոչ։ Ես կարծում եմ, ինչքան շուտ ընդդիմությունը պետք է այդ օրակարգը ճշտի։ Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ ներկայացվել է մի ծրագիր, ինքը ասում է ճանապարհային քարտեզ, բայց դա մի բանի, որ նման չի ճանապարհային քարտեզ է, բայց այնուամենայնիվ մի բան ներկայացրել է։ Ես կարծում եմ ընդդիմությունը պետք է ներկայացնի այդ քարտեզ։ Այն ինչ որ այսօր ես որոշ մամուլին հետևում էի, ըստ երևույթին կարծես մի ինչ որ եզրակացությունների կարծես հանգում են այդ շուտով կարծում եմ ինչ որ կերպարի կամ ինչ որ այսպես ասած ղեկավարի անվան հետ մենք կառնչվենք եւ կարծում եմ դա նաեւ ինչ որ հստակեցում կմտցնի ընդդիմության հետագա քայլերի մեջ եւ պատճառ կդառնա որպեսզի ժողովուրդը կարողանա շատ ավելի հեշտ դիրքորոշվել ընդդիմության ցույցերին մասնակցելու համար։ Նաեւ կարեւոր է խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմության մասնակցության ձևաչափը։ Եթե հիշեք 2018 թվականին Նիկոլը մի հայտնի ուրեմն լոզունգ ուներ կամ ես կդառնամ վարչապետ կամ Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենալու։ Կարծում եմ այսօր մեր խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերը պետք է առաջնորդվեն նույն ձևաչափով։
ներկայացնել իրենց հստակ ձևաչափը իրենց վարչապետին, ումին են տեսնում այդ պաշտոնում, իրենց կառավարության կազմին, եթե նույնիսկ հնարավորություն կլինի, եւ շատ հստակ դիրքորոշումով հանդես գան, կամ կլինի մեր ուզած կլինի հրաժարական եւ գործի կանցնի մեր անցումային կառավարությունը, կամ Հայաստանում ազգային ժողով այլևս գոյություն չի ունենա, ինչ որ այդտեղ գոյություն չունի։ Եթե գիբան մեկ խորհրդարանական ուրեմն ընդդիմությունը բոյկոտել է նիստերը, չի մասնակցում եւ հայտարարել են, որ միակ թեման, որ այստեղ կարող է քննարկվել, Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը կարող է, այսպես ասած, շարունակել իշխանությունը, պահել ամեն գնով, բայց հնարավոր չի խորհրդարանական մի համակարգում երկիրը ղեկավարել միակուսակցական խորհրդարանում եւ դա շատ շուտով վերածվելու է, այդպես ասած, մեծամասնության կուսակցության գրասենյակի, որտեղ ընդունվում են որոշումներ եւ գործադրվում են։ Եվ դա աննկատ չի մնալու նաեւ մեր միջազգային գործընկեր կազմակերպությունների երկրների հայացքից եւ շատ շուտ իշխանությունները հանգելու են դժվարության։ Այդպիսով շարունակել հնարավոր չէ։ Հետևաբար ես կարծում եմ այդ ձևաչափով մեր ընդդիմությունը կարող է շատ շուտ հասնել արդյունքի եւ հստակեցում մտցնել իր ծրագրերում։ Հաջորդ կետը, որը կարծում եմ նաև խնդիր է ստեղծում եւ սխալ քարոզություն է կատարվել, ինչը պատճառ է դարձել, որպեսզի ժողովուրդը չմասնակցի ընդդիմության հանրահավաքներին, դա այն սխալ տպավորությունն է, որ մինչև այսօր կա եւ երեք էլ կողմնակի կերպով Նիկոլ Փաշինյանն իր հերոստավուղերձի ժամանակ անդրադարձավ եւ դա այն է, որ այս ընդդիմությունը եթե աշխատգործի անցնի, այդ փաստաթուղթը չեղարկելու է։ Իսկ այդ փաստաթղթի չեղարկումը նշանակում է պատերազմ։ Եվ դա արդեն ինչ-որ սարսափ, ինչ-որ մտահոգություն է ստեղծում ժողովրդի մոտ։ Ես եմ ձեզ վստահեցնել ժողովուրդ, այդ փաստաթուղթից հրաժարվելու օրակարգ այո, սկզբնական շրջանում նոյեմբերի 10-ին կար։ Եթե անմիջապես դրանից հետո Նիկոլ Փաշինյանը հրաժարական տար, ստեղծվեր անցումային կառավարություն, ստեղծեր, այսպես ասած, փրկության կոմիտե, ինչ որ ուզենք անունը դնենք, հնարավոր էր ինչ-որ քայլեր ձեռնարկել, եթե ոչ բեկանել, առնվազն շատ բոլոր կետերում ինչ-որ փոփոխություններ մտցնել միջազգային գործընկերների կապերի օգտագործման, բայց այսօր այդ առիթը չկա։ Եվ այդ փաստաթուղթը այլևս չեղարկել հնարավոր չէ։ Դա օրակարգում չի կարող լինել։ Ինչու չի կարող լինել, շատ պարզ պատճառով, ովքեր որ դա ասում են, դա իմաստ թյուրմաշան մեջ են գցում ձեզ։ Այս փաստաթուղթը արդեն շուրջ 80%-ով իրականացվել է, գործադրվել է։ Եթե նայում ենք այդ ստորացուցիչ փաստաթղթի բովանդակությանը, այդտեղ երկու խմբի հարցեր են դրված այդ փաստաթղթի մեջ։ Մեկ մասը մեր պարտավորություններն են թշնամու Ադրբեջանի հանդեպ, մյուս մասը թշնամու կամ Ադրբեջանի պարտավորություններն են մեր հանդեպ։ Այն բաժինը, որ մեր պարտավորություններն են, շատ հստակ ձևակերպումներ ունեն, հստակ ժամկետներ ունեն եւ շատ պարզ է, որ Ադրբեջանը դրա վրա ժամանակ է դրել փորձագետների միջոցով կետ առ կետ, բառ առ բառ գործել է, աշխատել է եւ իմացել նույնիսկ ինչ բառեր օգտագործի, որպեսզի հետո մեզ կանգնեցնի լուրջ խնդիրների դիմաց, ժամկետներ նշանակի եւ մեզանից ուղղակիորեն պահանջի, թե մենք մեր պարտավորությունները կատարենք։ Պարտավորությունների համաձայնագրի այդ բաժինը 80%-ով արդեն իրականացվել է։ Մենք տարածքներ են բացող ժամանակացույցով տարածքները, որ պիտի հանձնել ենք, միայն մնացել է ուրեմն Լաչինի հարցը, միջանցքի կարգավորման հարցը, եւ մնացել է ուրեմն մեր պարտավորություններից մեղրիով, ուրեմն ճանապարհի տրամադրումը, որը կկապի Նախիջևանը Ադրբեջանին։ Այդ երկու կետերն է, որ դեռ չի գործադրվել։ Մնացածը գործադրվել են։ Այնինչը որ չի գործադրվել հիմնականում, որևիցե կետ չի գործադրվել, դա Ադրբեջանի պարտավորություններն են մեր հանդեպ, ռազմագերիների վերադարձ, ամենակարևոր կետը։ Հետևաբար այս պայմանագրի չեղարկումը, այս փաստաթղթի չեղարկումը առիթ կտա, որպեսզի Ադրբեջանը հրաժարվի կամ չգործադրի պարտավորություններ, ինչ տրամաբանական չի կարող թվալ։ Հետևաբար ես կարծում եմ առաջիկա հաջորդ կառավարությունը, ով էլ որ լինի, անցումային այդ շրջանի իշխանությունը, այս փաստաթուղթը ամեն գնով պահելու է, այս փաստաթուղթը չի չեղարկվելու, բայց խնդիրը դա է, որ պետք է հստակեցում մտցվի այն կետերի մեջ, որոնք վերաբերում են Ադրբեջանի ուրեմն հստակ պարտավորություններին, որտեղ անորոշություն կա։ Եվ այդ գծով է, որ շատ լուրջ եւ կարեւոր աշխատանք կա կատարելու համար։ Եվ հենց այստեղից բխելով է, որ դրվում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը։ Շատեր կարող են ասել, շատ դա այս համաձայնագիր դե փաստաթուղթ ասում եք ստորագրվել է, ավարտվել է, հրադադար էլ հաստատվել է, բայց ինչ անենք, Նիկոլ Փաշինյանը կա թող մնա իր աշխատանքը շարունակի։ Իր հրաժարականով նոր կառավարություն գալով ինչ է գալու։ Միշտեղ դա այդպես չի։ Այս փաստաթուղթը ունի շատ կարևոր կետեր, դեռ չգործադրված, դեռ չստակեցված, եւ հիմնական պատերազմը սրանից հետո է սկսվում դիվանագիտության դաշտում,
որտեղ պետք է հստակեցում մտցնի այն պարագաներում, որոնք վերաբերում են ուրեմն Ադրբեջանի պարտավորություններին։ Ես մի քանի կետ այստեղ նշել եմ, որպեսզի շատ պարզ դառնա, թե անորոշ կետերը որոնք են, որոնց մասին խոսում ենք։ Խոսեցի գերիների մասին։ Պլեզանից շատ հստակ կերպով ուրեմն տարածքների հանձնման ժամանակացույց է ներկայացվել, բայց ռազմագերիների փոխանակման մասին որևիցե հստակեցում կատարված չէր։ Ճիշտ կերպով մշակված փաստաթղթում ռազմագերիների փոխանակումը կետերից ինչ որ կետը տարածքների հանձումը անպայման պետք է պայմանավորվի ռազմագերիների վերադարձով, որպեսզի մենք մեր բոլոր խաղաքարտերը, որ մեր ձեռքում կար, ձեռքից չտայինք։ Բայց հիմա փաստորեն այդպես չէ, մենք մեր բոլոր խաղաքարտերը վառել ենք, չունենք մեր ձեռքում որևիցե միջոց սակարկության համար, եւ մեր ամբողջ հնարավորությունը միայն դիվանագիտության դաշտում նստել, խնդրել, որ մեր ռազմագերիներին վերադարձու։ Չունենք որևիցե պայմ, որևիցե բան մեր ձեռքում, որը կարող ենք խաղացնել եւ դրան լծակ ծառայեցնել Ադրբեջանից ինչ որ բան պահանջելու համար։ Կոմունիկացիոն, իսկ բառը արտասան ռուսերեն, հաղորդակցական ճանապարհների կամ կապերի բացումն է։ Նշված է, որ այդ ճանապարհները պիտի բացվի։ Ինչ հաղորդակցական ճանապարհների մասին է, պարզ չէ։ Որտեղից է սկսվում, որտեղ է ավարտվում, պարզ չէ։ Երբ պետք է բացվի, ինչպես պետք է բացվի, պարզ չէ։ Դա այն պարտավորությունն է, որ Ադրբեջանն ունի մեր հանդեպ, բայց տեսնում եք, կրկին այդտեղ որևիցե թվական նշված չի, որևիցե հստակեցում կատարված չի եւ շատ ընդհանուր ձևաչափ է տրված, որը շատ խիստ հստակեցման կարիք ունի այս կապակցությամբ։ Մյուս հարցը, որը վերջի շրջանում է առաջ եկել, ընդհանրապես փաստաթղթում չի խոսվել դժբախտաբար, դա փոխհատուցման հարցն է, որ Ադրբեջանը արդեն իսկ դրել է։ Սկսած են Սոտկի հանքավայրից, որ 3 խնդիր առաջացավ, սկսած շատ այլ հարցեր, մենք հիմա կանգնում ենք լուրջ դժվարության առջև ենք կանգնելու շատ մոտ ապագայում։ Մի փոք բացատրեմ, թե ինչի մասին է խոսքը գնում։ Շատերը ասում են, դե լավ, այս փաստաթուղթը Արցախին վերաբերող մի խնդիր է, մեզի կապ չունի, մենք Հայաստանի քաղաքացիներ ենք, ինչ եղել է Արցախում է եղել, տարածք ենք տվել, Արցախում ենք տվել, գնացել է, փակված է խնդիրը, խաղաղություն է, այլ հարց չունենք, խնդիր չկա։ Բայց սերի ժողովուրդ, այս փաստաթղթի օրինական եւ իրավական եւ ֆինանսական հետևանքները կրելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ եթե կա ֆինանսական պարտավորությունները դա Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր վճարած հարկերի միջոցով։ Արդեն 3 պարզվեց, որ Սոտկի հանքի կեսը, այս դրությամբ կեսը հաստատված է արդեն Ադրբեջանի տարածքում է գտնվում։ 30 տարի Հայաստանը օգտագործել է այդ վանքը, արտահանում է կատարվել։ Տրամաբանորեն, եթե դու սկսում ես արդեն ամենտեղ տարածել, որ այո, ես ընդունում եմ 50% Ադրբեջանին է, նրան համար իրավական հիմք է ստեղծում, որ վաղը միջազգային ատյաններում քոտեն դատ բացի եւ ասի դու 30 տարի իմ հանքավայրի կեսը, հանքավայրում, որի կեսը իմն է եղել, ինչ ես արել։ Ինչ ես արտահանել, դրա կեսը պատկանում է ինձ։ Դրա արտահանումից վճարված քո պետական բյուջե մտած հարկերի կեսը պատկանում է ինձ։ Հիմա ինչ գումարի մասին որ խոսում է չգիտեմ։ Եվ միայն հարցը դա չի։ Տարածքները, տեսեք այդ փաստաթղթում գրված է վերադարձվում են։ Բառերը շապազանց կարևոր են պայմանագրերի, փաստաթղթերի հարցում։ Դրանք պատահականորեն չի կարելի օգտագործվել։ Այս փաստաթուղթը մերոնք կամ չեն հասկացել, կամ միտումնավոր նման մեկ սխալ են թույլ տվել, կամ չմտածված։ Այնուամենայնիվ այս սխալը կա։ Հանձնում բարի փոխարեն գործածված է վերադարձ։ Դու մի բան վերադարձնում ես, ինչ ուրիշի սեփականությունն է, քո մոտ է վերադարձնում ես։ Հանձնելը ուրիշ իմաստ ունի։ Բայց երբ որ գրում ես վերադարձնում է տարածքներ Ադրբեջանին, ինչպես շեշտված այս փաստաթղթի մեջ, դու ընդունում ես, որ այդ տարածքը ուրիշինն է եղել, քո մոտ է եղել, հիմա վերադարձնում ես։ Իսկ եթե քո մոտ է եղել, այդ ամբողջ ժամանակը ինչ դու այդտեղ օգտագործել ես, դիմացի կարող է քեզանից հատուցում պահանջել այդ ամբողջ տարածքում կատարած շահագործումների, ինչ որ շահագործում ես, ինչ որ շահ ես ստացել, դրանից իր բաժինը, իր փայը պահանջի, սա բնական օրենք է եւ Ադրբեջանը արդեն իսկ միջազգային իրավաբաններ վարձելով սկսել է այդ աշխատանքը կատարել։ Սա այն չստակեցված հարցերից է։ Խելացի մարդ է փաստաթուղթ էր ստորագրում, տարածք էր հանձնում, պիտի անպայման մի կետ այդտեղ ավելացրել, որ Ադրբեջանը օրինակ հրաժարվում է անցած տարիների ընթացքում որևիցե այսպես ասած հատուցում պահանջելու իր իրավունքից։ Նման կետ գրված չէ փաստաթղթում, հետեւաբար Ադրբեջանը ունի նման իրավունք։ Եվ այդ իրավունքը վերաբերում է ջրի ռեսուրսներին, որոնք արցախցիները օգտագործել են, վերաբերում է արոտավայրերին, վերաբերում է այդ դաշտերում ցանված, արտահանված, օգտագործված ցորենին, ամեն ինչին, նույնիսկ այն հարկին, որը վճարվել է Արցախցի քաղաքացին, որը հիմա համարվելու է արդեն Ադրբեջանի քաղաքացի այդ տարածքներում բնակվող,
վճարել է հարկ, եթե վճարել է, ասենք, որևիցե պետական բյուջե, դրանց կեսը վերապատկանում արդեն Ադրբեջանին։ Ասենք, դրանք բոլոր իրավական խնդիրներ են, որի պատասխանատվությունը կրելու է այն անձնավորությունը, այն երկիրը, որի ղեկավարը ստորագրել է այդ փաստաթղթի տակ։ Դա Արցախի հարցը չի, դա Հայաստանի Հանրապետության խնդիրն է։ Ես հիշում եմ, երբ խոսեցի առաջ անգամ այս թեմայի մասին, մեկը եկել էր կոմենտ էր գրել, ուրեմն Facebook-ում, որ ահա մենք այդ նախկին թալանչիների դղյակները կվաճառենք, ավտոները կվաճառենք, գործարանները կծախենք, ես ինչ գտեմ, այս կանենք, այն կանենք, այդ գումարը կտանք, դա ինչ բանավոր։ Դա չգիտեք ինչ գումարի մասին եք խոսում, ժողովուրդ ջան։ Պատկերացում չունեք ինչի մասին է խոսքը։ Խոսքը 100 միլիարդ, հարյուրավոր միլիարդ դոլարի մասին է։ Այդ ամբողջ 30 տարվա թալանը, դղյակները, ավտոները, վաճառեք դրանք ամենը, որ հավաքեք, ազգայնացնեք, վաճառեք, այդ գումարի 1/10-ն եք հազիվ կարողանալու հայթայթել։ Մնացածը ծառանալու է ձեր բյուջե, Հայաստանի Հանրապետության բյուջեի վրա։ Եվ դուք պարտավոր եք վճարեք ձեր գրպանից, հարկատուների գրպանից է վճարվելու։ Դա պարտավորություն է լինելու մեր վրա։ Եվ քանի որ մենք նման ֆանտաստիկ գումարներ չունենք վճարելու, շատ պարզ է, որ կապիտուլյացիայի նոր դուռ է բացվում մեր դիմաց, այդ գումարների դիմաց, ինչ որ ուրիշ պահանջներ է դրվելու մեր դիմաց, եւ մենք պարտավորվելու ենք ամեն գնով ենթարկվենք, քանի որ լինելու է միջազգային ատյանների որոշումներ։ Եվ այս իրավական այդ հիմքերով, որ մենք ենք ստեղծում Ադրբեջանի համար, մի կասկածեք, որ դրա այդ հայցերում նրանք այսօրվա դրությամբ կարողանալու են հաղթել։ Այս միջազգային պարտավորության կապակցությամբ մի հատ օրինակ բերեմ պարզեցաբար, որպեսզի պարզ լինի, թե ես ինչի մասին եմ խոսում։ Օրինակ, պատկերացրեք նախկին իշխանության մեջ աշխատող մի կոռումպացված դատավոր, մի սխալ վճիռ է կայացրել, մեկը տուժել է, տուժողը դիմել է Մարդու իրավունքների եվրոպական դատարան, Մարդու իրավունքների եվրոպական դատարանը այդ տուժողին հայցը բավարարել է եւ Հայաստանի կառավարությանը պարտավորել է հատուցում վճարել այդ մարդուն, քանի 1000 եվրո։ Այդ հատուցումը այն կոռումպացված դատավորը չի վճարում, որը սխալ վճիռ է կայացրել, վճարում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը հարկատուների գրպանից։ Սա այսպես է գործում միջազգային օրենքը։ Հետևաբար, ես ուզում եմ ասեմ, որ այս փաստաթղթի այս կետը չափազանց վտանգավոր է, շատ լուրջ բանակցության, դիվանագիտական շատ լուրջ աշխատանքի, հակընդդեմ հայցեր ներկայացնելու Ադրբեջանի դիմաց, հենց մի քանից աշխատանքներ իրականացնելու կարիք ունի։ Եվ սա այն կարևոր կետերից է, որ բանակցության դիվանագիտության դաշտում շատ հզոր դիվանագիտական կազմի, հզոր ղեկավարի կարիք ունի։ Մյուս հարցը, որը անորոշ է մնացել, ընդհանրապես փաստաթղթում չի էլ խոսվել այդ մասին, Արցախի իրավական կարգավիճակն է։ Ինչ իրավական կարգավիճակ է ունենալու Արցախը։ Շատերը ասում են, դա մեզ համար դրական կետ է, ինչ լավ որ չի լշել, հետո մենք կարող ենք ինչ ուզենք անենք։ Չէ, ժողովուրդ, այդպես չի։ Դա Ադրբեջանի օգտին է։ Նրանք իմացել են ինչու չեն նշել դա։ Մեզ համար որևիցե լավ բան է դա այդ կետը չունի։ Եթե ունենար վստահ եղեք, արդեն նշված կլիներ։ Ինչ է ուզում կատարվել։ Սա է կատարվում։ Ժամկետ չի ճշտվել Ադրբեջանի համար, քանի որ Ադրբեջան իրավական կարգավիճակի համար, քանի որ ժամանակ է պահանջում Ադրբեջանը, որպեսզի կարողանա այդտեղ բնակչության պատկերը փոխել իր ուզած կերպով այդ տարածքներում։ Երբ այդ տարածքներում բնակչության պատկերը փոխվեց, ամիսներ անց, մի կասկածեք, հետո մենք հասնենք իրավական կարգավիճակի, մոռացեք միջազգային ճանաչում Արցախի, այդպիսի բան ես հավատացնում եմ ձեզ չի լինելու։ Միջազգային ճանաչում նման Արցախի հարցում լինելու այն դեպքում, երբ Ադրբեջանի համաձայնությունը կտա նաև այդ հարցի դիմաց։ Միակողմանի միջազգային ճանաչում Արցախի հարցում չի լինելու։ Կարող են լինել որոշումներ, բանաձևեր, ինչպես եղավ Ֆրանսիային, ուրիշ երկրների մի կասկածը կլինի, բայց դրանք իրավական ուժ չեն ունենալու։ Կարող են ճշմարտ լինել, այո, բայց իրավական ուժ չեն ունենալու։ Վերջին հաշվով Արցախի իրավական կարգավիճակը պետք է ճշտվի հանրաքվեի միջոցով, ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Իսկ թե երբ տեղի կունենա այդ հանրաքվեն, դա արդեն Ադրբեջանը կորոշի, երբ այն ժամանակ, երբ այդ տարածքի բնակչության պատկերը կլինի այնպես, ինչը իրեն ձեռնտու է։ Խոսվում է տեղահանվածների վերադարձի մասին։ Այդտեղ նորից որևիցե հստակեցում չկա այդ փաստաթղթում։ Այդ տեղահանվածները ովքեր են, որ պիտի վերադարձվեն։ Ինչպես է ստուգվում դրանց ինքնությունը։ Ադրբեջանը կարող է աշխարհի ցանկացած երկրում բնակվող ազերիների ադրբեջանական անցագիր տալ եւ նրանց բերել բնակեցնել Արցախի տարածքում։ Մի կասկածը կարողանա հենց այսպես 100-150 հազար մարդ հավաքել, բերել հանգիստ լցնել Արցախի այդ ազատ մեզանից խլված արդեն օկուպացված տարածքներում։ Եվ բնակչության պատկերը փոխել շատ ուժեղ կերպով, այնպես որ հետո առաջիկա հարակվեի ժամանակ ոչ միայն մենք չենք ունենա այն նույնիսկ այն ինքնավար մարզը, որը մեզի խոստանում էր Ադրբեջան այսքան տարիների ընթացքում, այլ ադրբեջանապես
Ղարաբաղ գոյություն չունենա, Արցախ գոյություն չունենա, դա կկցվի այդ հանրաքվեի արդյունքում Ադրբեջանի։ Հետևաբար պիտի լինի շատ հզոր բանակցություն, դիվանագիտական կազմ, որը կկարողանա ճշտել մեխանիզմներ, որը թույլ չի տա Ադրբեջանին այդպես այդ նման կերպով բնակչության պատկերի փոփոխություն իրականացնել։ Պետք է օրինակ ստուգումներ, ինչպես պիտի ստուգել, որ այս մարդիկ իսկապես այդ տարածքների նախկին բնակիչներ են կամ նրանց սերունդներն են, որ վերադառնում են։ Դրանք բարդ խնդիրներ են, որոնք բանակցության հզոր թիմի, դիվանագիտական հզոր թիմի կարիք ունի, որպեսզի կարողանանք եւ հնարավոր լինի այդ աշխատանքը իրականացնել։ Արդեն խոսեցի հզոր թիմի գոյության մասին։ Կարծում եմ այսքանը բավարար է ժողովուրդ ջան, որ մենք հասկանանք, թե ինչի մասին է խոսվում, երբ մենք խոսում ենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականի անհրաժեշտության մասին։ Ձեզանից որևէ մեկ, որ հիմա նայում է այս լայվը կամ հետո կնայի այս զրույցը, կարող է պատկերացնել մտքի մեջ իմ քայլական այդ 89+1 падգամավորներից որևէ մեկ ընդհանրության մեջ իրար վրա հավաքած կկարողանան գնալ միջազգային ասպարեզում նստել, միջազգային ինչ-որ ատյանում նստել եւ այս խնդիրները, որ ես ասեցի, այդքան մանրամասնությամբ տեղաբնակների նախկին բնակիչների հարցի ստուգումը, որ ամեն տեղից մարդ չգա այդտեղ տեղավորվի, փոխհատուցման խնդիրը, իրավական կարգավիճակի խնդիրը, գերիների հարցը դնեն եւ կարողանան միջազգային խնդիր լուծել։ Դուք պատկերացնում եք նման բան գոյություն ունի այդ կադրի մեջ, այդ խմբի մեջ։ Այսքան ժամանակվա իրենց ելույթները նայեք, գործնեության անցյալը նայեք, իրենց հետաքրքրությունները նայեք, մի հատ Facebook-ի էջը վերևցած արեք, իրենց share արած այդ նյութերը նայեք։ Տեսեք նրանց մեջ արդյոք նման մեկ մտային կարողություն գտնում եք, որ կարողանա դիվանագիտության դաշտում կարողանա միջազգային գործընկերների հետ քայլ պահելով այդ աշխատանքը իրականացնի։ Դուք կարծում եք, ենթադրում եք Նիկոլ Փաշինյանը որպես պատերազմում պարտված եւ իր թշնամու կողմից ամենախիստ կերպով էջին օրերի ընթացքում նվաստացված հանրային սոցիալական ցանցերում բոլորս տեսել ենք այդ վիդեոները, նվաստացված ղեկավար կարող է նստել բանակցության սեղանի, որի մյուս կողմում նստած է Պուտինը եւ Ալիևը, նայել ուղիղ նրանց աչքի մեջ, դնել նման պահանջներ սեղանին եւ նրանցից ստանալ դրական պահանջ, հոգեբանական այդ ճնշման ներքո նման բան պատկերացնում եք, դեռ հալա մտային կարողությունների մասին չեմ խոսում։ Հոգեբանական այդ ճնշման տակ նման հնարավորություն դուք Փաշինյանի մոտ տեսնում եք Նիկոլի մոտ։ Ես չեմ տեսնում։ Եվ կարծեմ որևիցե մարդ եթե խելոք լինի, մի քիչ մտածի, կհասկանա, որ նման բան անհնարին է, դու չես կարող։ Եվ դա դուր կբացի ինձ համար նոր կապիտուլացիայի համար, նոր նման պայմաններում Փաշին Նիկոլի առաջ ինչ թուղթ որ դրվի, ստորագրելու է։ Առաջիկա այցը քարորիա այցը, որ նախատեսվում է Մոսկվա, շատ անորոշ է, թե դա ինչ նպատակով է 4 օրյա այց կատարվում։ Նման այց, որովհետեւ Հայաստանի ղեկավար 4 օրով Մոսկվայում չի եղել մինչև հիմա։ Այդ քարորիա այցում ինչ հանդիպումներ են լինելու, ինչ պահանջներ են ներկայացվելու Նիկոլ Փաշինյանին։ Դրանք անորոշ եւ վտանգավոր հարցեր են, որոնց մասին պետք է օր առաջ մտածել։ Ես սա արդեն րոպեների, ժամերի, շաբաթների հարց չի, օրերի հարց է։ Այս խնդիրը, որ պետք է կարգավորվի։ Հարցը դրվում, օքեյ, շատ լավ։ Իշխանապողություն ինչպես պիտի ներկայացվի, Նիկոլ Փաշինյանը ասում, որ ժողովուրդը չկա, ուրեմն իշխանապողություն չի լինելու։ Դա կրկին նորից այն սխալ մտածելակերպի, մտածողության մասին մտածողությունից է բխում, քանի որ իր պատկերացմամբ իշխանապողությունը միայն փողոցից է կատարվում։ Ուրիշտեղից իշխանապողության հնարավորություն չկա։ Պիտի ժողովուրդը թափի փողոց, լսվի փողոց, հետո պահանջի իշխանապողություն եւ իշխանապողություն տեղի ունենա։ Ինչը ինքը կատարեց 2018 թվականին։ Մինչդեռ ես ձեզ վստահեցնում եմ եւ հույսով եմ, որ այդպես կլինի, Հայաստանում այլևս փողոցից իշխանապողություն չի լինելու եւ չպետք է լինի։ Մենք մեկ անգամ փողոցից իշխանապողության ծանր այդ հետևանքները արդեն կրել ենք մեր մաշկի վրա։ Տեսել ենք ինչ է եղել։ Ամենախոր մակարդակի ատելություն հասարակության մեջ, թշնամանք, որը ես չեմ պատկերացնում ինչպես կարող է սա մեր հասարակությունից վերանա։ Տարածքների կորուստ, տնտեսական տված խոստումների չիրականացված խոստումներ, տարածքների կորուստ, պատերազմ, մահ, զոհ, սրանք բոլորը այդ փողոցից ստեղծված իշխանության արդյունքն են։ Մենք երկրորդ անգամ այդ փորձը չպետք է կրկնենք։ Ինչպես մեր հարևան պարսիկներն են ասում, խելոք մարդը մեկ փոսից երկու անգամ չի խայթվի։ Մեկ անգամ արդեն այդ փոսում եղած օծը մեզ խայթել է։ Երկրորդ անգամ մենք չպետք է մեր ձեռքը մտցնենք այդ փոսի մեջ, որպեսզի մեզ խայթի։ Հայաստանում հաջորդ իշխանապողությունը պետք է լինի անցնցում, պետք է լինի ոչ փողոց, չպետք է լինի բացառապես փողոցից չպետք է լինի։ Եվ դա պետք է լինի ուղղակիորեն խոհեմությամբ, մտածելով,
Եվ գալով այն գիտակցության, որ իսկապես այս պահին ինչն է մեր ժողովրդի շահը ինչից է բխում եւ ինչն է մեզ համար գերադասելի։ Կրկնում եմ ժողովուրդ ջան, դուք այս լայվը չեմ ուզում շատ երկարացնեմ, կարծեմ արդեն պիտի ավարտեմ։ Ուզում եմ մեկ անգամ ինքներդ ձեզ հետ անկեղծանաք։ Եթե դուք ձեր մեջ Եթե մտածում եք դուք այդ 88+1 падգամավորներին, նախարարների եւ գլխավորապես վարչապետի մոտ տեսնում եք այդ կարողություն, այդ մտային ուժը, այդ հոգեբանական դիմացինի վրա ներգործելու կարողությունը, որ կարող է գնալ նստել բանակցության սեղանի հետ ամբողջ որ ես ասացի նրանցից վերցնել դուրս գալ, նաեւ նկատի առնելով ենք այդ պարտված երկիր ենք այս պատերազմում, ես ասելիք չունեմ։ Դուք գիտեք ձեր որոշումը։ Բայց եթե դուք են ինձպես մտածում եք, որ ոչ այդպես չէ, կարծում եմ պետք է ձեր աջակցությունը հայտնեք Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, սոցիալական ցանցերում, քաղաքացիական անհանրության միջոցով, տարբեր խաղաղ միջոցներով, որոնք կօգնեն մեզ հասնելու այն նպատակին, որը Նիկոլ Փաշինյանի հեռացումն է իշխանությունից, որը նրան փոխարինել է մի պրոֆեսիոնալ, աշխատանքին ունակ, կարողություն ունեցող արդյունային ժամանակաշրջանի համար կառավարությամբ կամ ինչ որ կառույցով, որի անունը հետո կարող ենք որոշել, եւ հետո շատ մոտ ապագայում բնականաբար խորհրդարանական արտահայտ խորհրդարանական ընտրություններ, որի ընթացքում ժողովրդյան շեշտում եմ, դուք ձեր քվեներով կորոշեք ձեր ճակատագիրը։ Կուսրեք նախկինը լինի, նախկինը վերադառնա։ Դուք որոշեք, չեք սիրի, ուրիշը կլինի։ Դա կլինի ձեր որոշումը։ Մնացեք խաղաղությամբ, հույսով որ հաջորդ զրույցի ժամանակ մենք շատ ավելի լավ տրամադրությամբ այս հարցերը կարգավորված վիճակում կրկին իրար հետ կհանդիպենք ու կկիսվենք։ Մնացեք խաղաղությամբ։